Թովոր օրհնյալ լինի մեր Տեր Իսուս Քրիստոսն, ամեն։ Փառք Տիրոջ իր մեծ ողորմության համար, փառք Աստծո, որ շնոր արեց դարձյալ հավաքվենք սիրելի եղբայրներ, քույրեր, եւ միասին միատեղ Աստծո ողորմությամբ երգենք, փառաբանենք իրեն, եւ նամանավանդ իր խոսքը, որ շատ կարեւոր է յուրաքանչյուրիս համար, իր խոսքը լսենք, իր խոսքը կարդանք, խորհրդացենք իր խոսքի շուրջը, եւ այդ խոսքը մեզ կյանք է տալիս, այդ խոսքը մեզ աճեցնում է, եթե մենք ճիշտ ընկալում ենք ունենում խոսքի։ Տեր ամենքի տորնի սիրելիներ, այս բանի մեջ, որ մենք Աստծո խոսքը ճիշտ ընկալում ունենանք եւ կարողանանք ճիշտ անդրադարձնել Աստծո խոսքը մեր աղոթքն է։ Ուրախ եմ, որ բոլորիդ տեսնում եմ, իհարկե մի մասին չեմ տեսնում, Աստված թող իրենց էլ իրենց գտնվելիք տեղերում ողորմություն անի, պահպանություն լինի մեր եղբայրներին, քույրերին, որ օտարության մեջ են հիմա, իրենց հետ լինի, առաջնորդ լինի, ինչպես մեր եղբայրն էլ աղոթքի մեջ հիշեց։ Եվ այսօր, սիրելիներ, Աստծո խոսքի այդ ընկալումը շատ կարևոր է եւ ճիշտ անդրադարձնելը շատ կարևոր է։ Եվ Հիսուս Քրիստոս միշտ իրեններին, իր աշակերտներին, այսօր նաև մեզ զգուշացնում էր փարիսեցիությունից, այսինքն կեղծավորությունից, ձևապաշտությունից, անիմաստ ինչ-որ կրոնական կյանք ապրելուց, և ասում էր, իմ խոսքերը հոգի ու կյանք են իրենց գտնողներին։ Փարիսեցիները վերցնում էին օրենքի կետերը, նրանք էլ աղոթք էին անում, ծոմ էին պահում, գրքերը գիտեին, օրենքի կետերը գիտեին, պատվիրանները գիտեին, բայց օրենքի տառը պահում էին և հոգին չկար մեջը։ Պարզապես ցուցադրական մի վիճակ էր իրենց կյանքի մեջ։ Աստված թող ողորմություն անի, որ մենք ճշմարիտ աստվածպաշտության մեջ գանք և անկեղծ լինենք Աստծո առջև, և առավել Աստվածը հաճո լինենք, քան թե ինքնահաճո, մարդահաճո կամ չգիտեմ ինչերի հաճելի լինենք, առավել եւս աստվածահաճո, Աստծուն հաճեցնենք, ոչ թե մարդկանց։ Փարիսեցիության այդ բանը նրանում էր կայանում, որ իրենք ավելի ուզում են, որ մարդկանց աչքին երևան։ Մենք ում աչքին ենք ուզում երևալ, իրար աչքի, թե Աստծո աչքին։ Մենք ում առջև ենք անում մեր բարիքը, մեր ողորմությունը, մեր աղոթքները, մեր սուրբ գիրք կարդալը։ Մենք գիտենք, որ մեր հայրը գաղտնիքի մեջ է, ծածուկ տեղ, և տեսնում է ամեն բան, ուրեմն մենք պետք է իրեն հաճելի լինենք։ Եվ Աստված ուզում է, որպեսզի իր եկեղեցին, Քրիստոսի մարմինը լինի առողջ, Աստծուն հաճելի, Աստծո կամքը կատարող և սուրբ։ Այսօր, սիրելիներ, որոշակի կխոսենք Քրիստոսի մարմինը որպես Քրիստոսի եկեղեցին այդ նյութի մասին։ Դուք գիտեք, տարբեր մարմիններ կան աշխարհում, տիեզերքում։ Պողոս առաքյալը ասում է, կա երկնային մարմիններ, կա երկրավոր, կա ձկների մարմին, կա թռչունների մարմին, անասունների մարմին, մարդու մարմին, և Քրիստոսի մարմինը կա, սիրելիներ։ Քրիստոսի մարմինը հենց իր եկեղեցին է, մենք ենք, սիրելիներ, Քրիստոսի մարմինը։ Մենք սովորաբար գիտենք, որ Աստված իր եկեղեցին կոչում է հոտը, և մենք այդ հոտի ոչխարները։ Հիշում եք Սաղմոսը, մենք իր արոտի ոչխարները։ Աստված իր եկեղեցին կոչում է նաև հարս։ Այդ հոտի հասկացողության մեջ հետարքիր, ասում է, իմ ոչխարները իմ ձայնը լսում են, հոչեք նվաստանում այդ ոչխար բառից։ Լավա Քրիստոսի ոչխարը լինեն, քան Սատանայի առյուծը։ Ուրեմն, սիրելիներ, մենք իմանանք, որ ոչխարը այդ հոտը լսում է հովվին և հնազանդվում է, շատ կարևոր մի հատկանիշ է։ Հարսը, որ Քրիստոսը տեսնում էր եկեղեցին, հարսը պատրաստվում է փեսային դիմավորելու սրբության զարդարանքներով։ Ուրեմն, մենք նաև Քրիստոսի հարսն ենք, համաձայն եք թե չէ։ Մենք Քրիստոսի հարսն ենք և պատրաստվում ենք սրբության կյանքով դիմավորելու փեսային, կամ եթե կմեռնենք,
Այդ պահը կլինի կամ որ ինքը կգա երկրորդ անգամ իր գալուստը կլինի ու մենք կենթանի կլինենք, մենք որպես հարսը կլինենք եւ կհապշտակվենք օթերով տիրոջ հետ դեպի երկնային հաստատություններ, սիրելիներ։ Եվ սրանք խոսքեր չեն, որ այնպես ասում ենք։ Մյուս բանը Աստված, որ նայում է իր եկեղեցուն, տեսնում է որպես զինվորյալ եկեղեցի։ Տեսեք, տարբեր բաներով Աստված նայում իր եկեղեցուն, տարբեր տեսանկյուններից։ Նայում է նաև որպես զինվորյալ եկեղեցի, այսինքն մի եկեղեցի, որը Քրիստոսի անունով մարտնչում է երեք թշնամիների դեմ։ Եկեղեցու ամեն անհատ միշտ պիտի հիշի, ես և դու, յուրաքանչյուրս, երեք մեծագույն թշնամիներ ունենք։ Առաջինը մեր եսն է, որի դեմ մենք պայքարում ենք, մարտնչում ենք մեր անձը, մեր էգոիզմը, որպեսզի դնենք Քրիստոսի խաչի տակ, դնենք Քրիստոսի ոտքերի առջև, ասենք այլևս մենք մեր անձին չկանք, հապատեր, դու ես ամենը, ամեն բանի մեջ իմ կյանքի մեջ, ոչինչ լինենք, որ Քրիստոսը լինի ամեն բան։ Երկրորդ պատերազմը զինվորյալ եկեղեցու աշխարհի համակարգերի հետ է, սիրելիներ, աշխարհի չար համակարգերի հետ։ Գիտեք, աշխարհը չար բաներ ունի իր մեջ, մենք աշխարհի մեջ ենք, բայց աշխարհից չենք, այսինքն աշխարհի մեջ ենք, մարդկանց մեջ ենք, բայց այն չար բաները, որ աշխարհում արվում է, մենք պիտի աշխատենք դրանց հաղթենք, չսիրենք աշխարհը և ինչ որ կա նրա մեջ, մարմնի ցանկություններ, աչքերի ցանկություն, ամբարտավանություն, նման բաներ։ Տերը թող մեզ այս բանի մեջ էլ ուժ և զորություն տա և Սուրբ Հոգին ներգործի մեր մեջ, որպեսի մենք իրոք զինվորները լինենք Քրիստոսի։ Եվ երրորդ թշնամին Սատանան, որը աներևույթ է, բայց մռնչացող առյուծի պես ման է գալիս, թե ում կուլտա, և նրա թիրախը եկեղեցին է։ Մենք պաշտպանված ենք Քրիստոսով, սիրելիներ, Քրիստոս մեր պաշտպանությունն է, սակայն մենք պետք է նաև արթուն, աչալուրջ լինենք, ուշադիր լինենք, հսկենք, տեսնելու, թե ինչ մտքեր ա գալիս, որպեսի մեզ կուլտա։ Արդյոք մեր մտածողությունը այն մտածողությունն է, ինչ որ Հիսուս Քրիստոս է ուզում, թե այն մտածողությունն է, ինչ որ մարմնավոր է կամ չարինն է։ Ու մենք այնքան արթուն պիտի լինենք, որ որևէ միտք, չարին նետ, որ գալիս է մեր մտածողության վրա, արթուն լինենք, հսկենք և հակառակ կանգնենք Սատանային, և նա մեզանից պիտի փախչի։ Հավատքով հակառակ կանգնեք և նա ձեզնից պիտի փախչի։ Հիշեցինք թվարկումները, ուրեմն Հիսուս Քրիստոս իր եկեղեցուն, թե նախնի, թե միջնադարի, թե բոլոր դարերի, թե այսօր 21-րդ դարի իր եկեղեցուն նայում է որպես հարս, որպես իր հոտի, իր արոտի ոչխարները, նայում է նաև որպես զինվորյալ բանակ երկրի վրա և նայում է որպես իր մարմինը։ Շատ կարևոր մի բան է, ուզում եմ այսօր կարդանք Պողոս առաքյալի աղոթքը, ես մտածում եմ, որ Պողոս առաքյալ այս աղոթքը արել է միշտ իր հիմնած եկեղեցիների համար, և այս նույն աղոթքը մենք իմանանք, որ առաքյալները միշտ արել են իրենց հիմնած եկեղեցիների համար, և մենք հավատում ենք նաև սուրբերի, երկինք գնացած սուրբերի բարեխոսությանը, որոնք նաև աղոթք են անում երկրի վրա եղող եկեղեցու համար։ Այդ պատճառով գրում է և աղոթում է Պողոս առաքյալը Եփեսացիս առաջին, ուրեմն գլուխը, 15 տնից, «Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբու, ամեն»։ Այդ պատճառով ես էլ Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած ձեր հավատի և բոլոր սուրբերի նկատմամբ ունեցած ձեր սիրո մասին լսելով, չեմ դադարում ձեզ համար գոհանալուց, ձեզ իմ աղոթքների մեջ միշտ հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, ձեզ իմաստություն տա և հայտնության հոգի տա իրեն ճանաչելու։ Ամեն, այո, շատ կարևոր բան է, իմաստություն և հայտնության հոգի իրեն ճանաչելու։ Մեր հայրերից մեկը ասում է, երբ որ ես տեսա Հիսուսին,
Ասում է ես տեսա որ այն Հիսուսը որը իմ պատկերացումների մեջ էր այդ իմ տեսած Հիսուսը բոլորովին այլ էր Երբեմն մենք մեր մտքի մեջ այսպես հնարովի Հիսուսներ ունենք բայց Հիսուսը բոլորովին այլ է եւ Պողոս առաքյալը ուզում է որպեսի եկեղեցին ճանաչի Քրիստոսին որպես կենթանի Աստված զորեղ եւ կարող ի պատերազմի Եվ մենք ճանաչենք Քրիստոսին սիրելիներ, որ եկեղեցին արթնանալ ոտքի կանգնի, որ եկեղեցին մերժի մեղքը, աշխարհասիրությունը, անձնասիրությունը եւ Քրիստոսը վկայի, որովհետեւ աշխարհը այսօր կարիք ունի Քրիստոսին, Հայաստանը այսօր կարիք ունի Քրիստոսին, կարիք ունի մեր եւ մենք սիրելիներ, չեմ ասում թե կատարյալ ենք արդեն, մենք ձգտում ենք կատարելության Եվ սրբվում ենք, մաքրվում ենք, սովորում ենք, ճանաչում ենք Քրիստոսին, որպեսզի ինչ անենք, իրեն արտացոլենք աշխարհի մեջ, իրեն անդրադարձնենք, իրեն դրսևորենք, մենք Քրիստոսի մարմինն ենք սիրելիներ, Քրիստոսի մարմնի անդամները, Քրիստոս մեր գլուխն է, եւ շատ կարեւոր է մարմնի անդամները գլխի հետ ինչ հարաբերության մեջ են Եվ Պողոս առաքյալը աղոթք անում, որ Տեր ասում է, դու տուր եկեղեցուն, այսօր էլ մեզ համար է այդ աղոթքը, ինձ համար և մեզ յուրաքանչյուրիս համար, որպիսի մենք հայտնության հոգին ունենանք, Քրիստոսը ճանաչենք սիրելիներ, երբ որ մենք Քրիստոսը ճշմարտապես ճանաչենք, այդ ժամանակ մենք իսկականից ազատ կլինենք, այդ ժամանակ մենք իսկականից Աբրահամի զավակներ կլինենք, այդ ժամանակ մենք իսկականից կասենք, մենք առաքյալների հետևորդներն ենք, մենք Գրիգոր լուսավոր չի, նարեկացու կամ Մաշտոցի հետևորդներն ենք, երբ որ ազատագրվենք, ազատագրվենք մեղքերից, ազատագրվենք աշխարհասիրությունից եւ Քրիստոսին ճանաչենք այնպես, ինչպես որ ինքը կա։ Ինքը մեզ սովորեցնում է փառք Աստծո այս բանի համար։ Մեզ հայտնում է ինքը իրեն սիրելիներ։ Բայց ինքը նաեւ սպասում է, որ եկեղեցին ինքը մեր կարիքը ունի, Քրիստոսը։ Սխալ չէ հասկանաք։ Աստված մենք չենք եղել առանց մեզ, մեզ ստեղծել է ինքը։ Առանց մեզ ամբողջ տիեզերքն է, չէ՞ ստեղծել։ Բայց Աստված մեր կարիքը ունի։ Թանգարանում պատերազմից հետո Հիսուսի արձանը կար, երբ որ հայրը երեխու հետ գնաց, երեխեն նայեց, ասում է, բայց ինչի Հիսուսի ձեռքը չկա, արձանը ռմբակոծության ժամանակ այդպես թևը վիրավորվել, կոտրվել էր արձանի, եւ հայրը ասեց, մենք ենք Քրիստոսի ձեռքերը։ Մենք ենք Քրիստոսի ոտքերը, մենք ենք Քրիստոսի բերանը, մենք ենք Քրիստոսին արտահայտողները, եկեղեցին է, որ պետք է արտահայտի Քրիստոսին իր շրջապատի մեջ, մի քիչ ավելի լայն շրջանակներ Աստված քեզ կտանի, հետո ավելի լայն կարա չտանի էլ, հենց քո տեղում դու արտահայտես Հիսուս Քրիստոսին։ Երբեմն չենք կարողանում, երբեմն ճիշտ չենք արտահայտում, երբեմն այստեղ լավ քրիստոնյաներ ենք, իրար սիրում հարգում ենք, բայց դուրս ենք գալիս մեր հարևաններին ատում ենք, չենք սիրում երբեմն, երբեմն կարա մեր բերանից անեցք դուրս գա, հայհոյանք, այս բաները անարգալից բաներ են, Աստված թող մեզ մաքրի այս բաներից։ Եվ Քրիստոսին ճշմարտապես ճանաչենք սիրելիներ, որպեսի ազատագրվենք, եւ այն լույսը, որ Քրիստոս ասում է, ես ուզում եմ, որ դուք լույսը լինեք, որ աշխարհը կարիք ունի լույսի սիրելիներ։ Ոչ թե ցերեկային լույսի, բայց այս ցերեկային լույսը ինչքան կարևոր է, չէ՞ որ մենք իրար տեսնենք։ Ինչքան կարևոր է, որ շատ բաներ այս լույսի տակ Երևան, նույնպես Քրիստոսի լույսի տակ պիտի երևա Քրիստոսը։ Եվ Քրիստոսը երևում է այն ժամանակ հատկապես, երբ որ մենք խոնարհվում ենք, երբ որ մենք ոչինչ ենք դառնում, երբ որ եկեղեցին ասում է, Տեր ոչ թե իմ նպատակները, Տեր ոչ թե իմ ցանկությունները, այլ քո նպատակները եւ քո ցանկությունները։ Ես երբեմն ինձ բռնացրել եմ այն բաների մեջ, որ երբեմն էգոիստական այդպես աղոթքներ անելով ավելի իմ ուզածն եմ ուզեցել, որ Աստված անի։ Բայց ինչքան քիչ եմ ասել Տեր, իսկ դու ինչ ես ուզում, որ ես անեմ քեզ համար։ Սա շատ կարևոր է յուրաքանչյուրիս համար։ Ինչ ես ուզում, որ դու ես անեմ քեզ համար, Տեր Հիսուս։
Դուք գիտեք մի հետաքրքիր բան կա, հունարենի մեջ երկու բառեր եմ ուզում ասեմ ձեզ։ Մեկը ծառա հասկացողությունն է, որ կոչվում է դիակոնիզ բառը, սարկավակ բառն է, ծառա, սովորական ծառա։ Եվ կա նաև դոլոս բառը, հունարեն, երբ որ Պողոս առաքյալը ասում է ես Քրիստոսի ծառան եմ, ինքը այդտեղ այդ դոլոս բառն է օգտագործում։ Այսինքն ես Քրիստոսի ստրուկն եմ։ Այստեղ մի մտածեք, որ Աստված նվաստացնում է մարդուն, ոչ սիրելիներ, երանի մենք իսկականից Քրիստոսի ստրուկը լինենք։ Իսկ ստրուկը ինչ է նշանակում։ Հիսուս ասում է, ինչ որ հայրս ասում է, ես այն եմ խոսում։ Հիսուս ասում է, հայրս ինչ գործում է, ես այն եմ գործում։ Ուրեմն Պողոս առաքյալը լսում էր Աստծոն, նրա ձայնը, Սուրբ Հոգին նրան բաներ էր ասում, և նա անում էր այն, ինչ որ իրան ասվում էր։ Չէր անում այն, ինչ որ իրան ասվում էր, մի չանես։ Ուրեմն անում էր այն, ինչ որ Աստված ասում էր, արա։ Չէր անում այն, ինչ որ Աստված ասում էր, մի արա։ Եվ նա այդ սքանչելի հաղորդակցության մեջ էր Քրիստոսի հետ, Սուրբ Հոգու հետ։ Նույնը Աստված ուզում է, որպեսզի մենք ունենանք, սիրելիներ, ես և դուք, և մենք աճում ենք այսպես, զարգանում ենք, զորանում ենք, ամրապնդվում ենք, առաջին եկեղեցին, որի հիմնադիրը հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսը եղավ, ինչու էր այդպես զորեղ, որն էր նրանք զորության գաղտնիքը, սիրելիներ, նրանք հնազանդ էին, նրանք միաբան էին, նրանք կարողանում էին լսել Աստծու ձայնը, նրանք կարողանում էին շարժվել այնպես, ինչպես Աստված էր իրենց ասում շարժվեք։ Ունակ երկու օրինակ բերենք։ Պողոս առաքյալին Սուրբ Հոգին ասում է՝ մի գնա այդ քաղաքը քարոզելու։ Պողոս առաքյալի լսողությունը, ներքին լսողությունը, այնքան ուրեմն նուրբ այդպես ընկալումներ է ունեցել, ես չգիտեմ, ինձ ասվեր այդպես Սուրբ Հոգու կողմից, ես ինչ կանեիք, ասում եմ, արդ կարևոր գործի եմ գնում, քարոզի եմ գնում, Աստծո գործի եմ գնում, ոնց թե չգնամ, բայց Սուրբ Հոգին ասեց, այդտեղ քարոզելու մի գնա, և Պողոս առաքյալը ենթարկվեց։ Մի ուրիշ տեղ գնաց քարոզելու, բռնեցին քարերով այնքան խփեցին, մտածեցին մերցրել, այսօրվա ճաշու ընթերցված նա եկեղեցու, տարան ասում է քաղաքից դուրս գցեցին, մտածեցին մերելա։ Պողոս առաքյալը վեր կացավ, աշակերտները եկան, շրջապատեցին իրան, վեր կացավ, այո, փառք Աստծո, և ինչ արեց սիրելիներ, Սուրբ Հոգին իրան ասեց գնա այդ քաղաքը, ընդեղ որտեղ ինքը ծեծեր կերե, որտեղ իրան քարկոծել էին, ես ասում եմ, Տեր, արդյոք ես կգնայի այդքանից հետո։ Եվ Պողոս առաքյալը գնաց, և հարյուրավոր մարդիկ դարձի եկան այդ քաղաքի մեջ։ Երբ որ եկեղեցին կարողանում է լսել Աստծո ձայնը, Աստված խոսում է իր գրքի միջոցով, Աստված խոսում է Սուրբ Հոգին մեր սրտերի մեջ, օրինակ յուրաքանչյուրս պետք է լսենք Սուրբ Հոգու ձայնը, սիրելիներ, ինչ առումով եմ սա ասում, Սուրբ Հոգին մեր ներսում խոսում է, ասում է, որ մենք Աստծո զավակներ ենք։ Ես 30 տարի առաջ, 25 տարի առաջ մոտարապես, այտենց բան, որ ինձ ասեին, այմ արդ կասեի, այտենց բան չկա, բայց երբ որ ես մկրտվեցի, երբ որ ես հավատացի Հիսուս Քրիստոսին, ընդունեցի նրան որպես իմ Տերն ու Փրկիչը, Սուրբ Հոգին եկավ իմ ներսը, և ինձ վկայություն է տալիս իմ ներսում, ինձ ասում է, դու Աստծո զավակ ես, դուք ունեք այդ վկայությունը ձեր մեջ, Սուրբ Հոգու ձայնը լսում եք, թե ինձ հենց բերանով ասում եք, հա Աստծո զավակ եմ ու վերջ։ Սուրբ Հոգին մեր ներսում խոսում է, սիրելիներ, և ասում է, դու Աստծո զավակ ես, քանի որ դու ընդունել ես Հիսուս Քրիստոսին, քանի որ դու հավատացել ես Հիսուս Քրիստոսին, քանի որ դու մկրտվել ես Սուրբ Երրորդության անունով, դու դարձել ես Աստծո զավակ։ Եվ հենց հենց չենք մենք հայր մերը ասում, սիրելիներ, ոմանք կարող է անգիր ասում են հայր մերը, մենք ասում ենք Աբա հայր, և այդ հոգին է, որ մեր ներսից Աստծուն հայր է կոչում։ Ինչ սքանչելի է մեր Տեր Աստվածը, սիրելիներ, և որքան է սիրում իր եկեղեցուն, յուրաքանչյուրիս, և որքան ինքը ունի մեր կարիքը,
որքան է արժեքավորում յուրաքանչյուրիս։ Ամեն մեկս այստեղ նստած, ել չեմ ասում Քրիստոսի տիեզերական մարմինը, ամբողջ աշխարհի եկեղեցիները Քրիստոսի, յուրաքանչյուրս այստեղ նստած շատ թանկ ենք Աստծո համար։ Շատ թանկ ենք Աստծո համար։ Որտեղից գիտեմ, ասում է Հիսուսը, ամենաթանկ գինը տվեց քո ամեն մեկիս համար, իր սուրբ արյունը։ Դուք ասում եք, ոչ թե ձեր հայրերի կողմից ոլոր-մոլոր ճանապարներով գնվեցիք, այլ Հիսուս Քրիստոսի թանկագին արյունով։ Ուրեմն ինչքան է Աստված մեզ արժեքավորում, երևի մենք մեր արժեքը չգիտենք, համի գլուխ ասում ենք անպիտան ենք, հասկացանք անպիտան ենք, ամենաանպիտանը ես եմ, ամենամեղավորը ես եմ, բայց ես չեմ կենտրոնանում դրա վրա, ես նախ կենտրոնանում եմ, ասում եմ, փառք ես Տեր, որ ես քո արյան գինն եմ, փառք ես Տեր, որ դու ինձ քո զավակն ես դարձրել։ Եվ ինչքան ես մտածում եմ անպիտան եմ, ինչքան մտածում եմ այ մարդ մեղավոր եմ, մեղավորում, համի գլուխ մեղքի կյանքի մեջ եմ։ Մենք պիտի մտածենք, որ մենք Քրիստոսի զավակներն ենք, ինքը մեզ գնել է, հանել է, մեղքը մեր վրա այլևս իշխանություն չունի։ Այո, մենք ընկնում ենք մեղքի մեջ, հեսա մենք այսօր մի նյութ եմ բերել, պիտի կարդամ, շնորհք արքեպիսկոպոսի խոսքն է, պիտի կարդամ եկեղեցու անդամները ինչպիսին են։ Այո, մենք հնարավոր ենք ունենք, հնարավոր մեղք գործենք, անպիտան լինենք, մեր սիրելի եղբայրներն էլ այդպիսի կյանքով անցել են այդ ճանապարհը, սխալներ են ունեցել, ընկել են, մեղքի մեջ են ընկել, բայց ապաշխարությամբ նորից վերականգնվել են։ Բայց եթե մենք անընդհատ մտածենք, որ անպիտան եմ, անպիտան եմ, այդպես առաջ չենք կարա շարժվենք։ Մենք պիտի տեսնենք Աստծո շնորհը, սիրելիներ, մենք պիտի տեսնենք Աստծո սերը, մենք պիտի լցվենք Սուրբ Հոգով, մենք պիտի զորանանք և Քրիստոսի ավետարանը կարողանանք տարածել։ Ուրեմն մենք Քրիստոսի մարմինն ենք, և Պողոս առաքյալը աղոթք է անում, որ Հայրը մեզ տա իմաստության և հայտնության հոգին, որպեսզի մենք ճանաչենք իրեն, որ ձեր հասկացողության աչքերը լուսավորվի յուրաքանչյուրինս, մեր գիտակցությունը, մեր միտքը, մեր իմացությունը լուսավորվի, որպեսզի իմանանք, թե ինչու է նա մեզ կանչել։ Արդյոք մենք քրիստոնյա ենք դարել, որ մենակ ինչ-որ ապահովության մեջ լինենք, Աստված ջան, ես տուրեն, տուրես չունեմ, են չունեմ, թե այլ նպատակներ ունի Աստված մեզ հետ, ունի, շատ մեզ նպատակներ ունի, սիրելիներ, նա ուզում է, որպեսի մենք լինենք աշխարի լույսը և երկրի աղը։ Աշխարը ասելով կարող է չհասնենք Իտալիա, բայց Երևանում քո շրջապատի մեջ, քո այն հասարակության մեջ, որի մեջ դու ապրում ես, կարաս աղու լույս լինես, կարաս, դժվար բան է մի քիչ, բայց պիտի կարենանք Քրիստոսով լցված, Սուրբ Հոգով լցված կարենանք ապրել։ Լույսը խավարի մեջ լուսավորում է, սիրելիներ, այսօր անօրենության խավարը իշխում է ամբողջ աշխարհում, և քրիստոնյաներս ենք, որ պիտի կարողանանք լուսավորել, որպեսի խավարը ծրվի։ Բայց եթե մենք խավարի հետ հարմարվում ենք, բայց եթե մենք խավարի հետ մտնում ենք այսպես կոմպրոմիսի մեջ, փող համաձայնության մեջ ենք գալիս, մենք էլ ենք խավար դառնում, սիրելիներ։ Իսկ եթե մենք դեմ ենք կանգնում այդ բաներին, աշխարհի մեջ լինելով, մենք չենք անում այդ բաները, ինչ որ աշխարհն է անում, այդ ժամանակ Քրիստոսի լույսը մեր միջից երևում է և լուսավորում է, անօրենությունը կարա ծրվի, խավարը կարող է ծրվել, աղը լինենք։ Աղը հատկանիշներ ունի տարբեր, երկու բան ասեմ, աղը համ է տալիս ճաշին, և ասում է Հիսուս Քրիստոս մեր Տերը, եթե աղը կորցնի իր համը, ինչով նորից իր համը կվերականգնվի։ Եթե քրիստոնյաներս մեր համը կորցնենք, այսինքն կորցնենք Քրիստոսին, էլ մենք ոնց կարանք մեր կողքերը համովացնենք։ Եվ աղը երկրորդ հատկանիշը ունի, սիրելիներ, որ նեխումից պահպանում է, քայքայումից և փչացումից։ Եվ մենք այդ աղն ենք,
որպեսի մենք մեր կողքերը այդ քայքայումից, նեխումից, փչացումից կարողանանք պահել։ Մարդիկ պիտի տեսնեն մեզ եւ պիտի ասեն, որ սրանք մի ուրիշ տեսակի մարդիկ են։ Ոմանք մեզ կարող է ծաղրեն, ոմանք մեզ սիրեն, ոմանք ատեն, ոմանք գովեն, այդ իրանց խնդիրն է։ Բայց մենք Քրիստոսին հաճելի լինենք, անենք այն, ինչ որ Հիսուս ասում է արեք, եւ չանենք այն, ինչ որ Տերը ասում է մի արեք։ Եթե ես Տեր եմ, ասում է Հիսուս, եթե ես ինձ Տեր եք կոչում, նույնիսկ ասում է երկու անգամ եք Տեր ասում, ինչու իմ ասածները չեք անում։ Տերը թող օգնի, որպեսզի մեր մտքի իմացությունը մեր լուսավորվի, մենք Քրիստոսին ճանաչենք, կարողանանք ազատագրվել մեր սխալներից, մեր մեղքերից, փոխվել, աստիճանաբար փոփոխություն է մեր քրիստոնյաներից մեջ տեղի ունենում։ Մի մտածեք, որ մեր առաքյալները միանգամից դառան այդպես առաքյալ, այդպես սուրբ, այդպես կատարյալ, ոչ սիրելիներ, խաչի ճամփան դժվար է, նեղ է այդ ճանապարհը։ Եվ մենք այսպես անկումով, բարձրանալով, ընկնելով, մեր սխալները տեսնելով, հասկանալով, սխալներից դասեր առնելով, խրատվելով, հանդիմանվելով, առաջ ենք գնում Քրիստոս Հիսուս մեր տիրոջ ետևից, ինքն է առջևից գնում։ Պիտի իրենից առաջ չանցնենք, ինքը գնա մեր առջևից, մենք իր հետևից, ծառան գնում է տիրոջ ետևից, Տերը կնստի, ծառան պիտի նստի, թե չէ, ծառան կանգնած ամնում։ Տերը թող օրհնի ամեն մեկիս սիրելիներ, զորացնի և ավարտելուց առաջ սա էլ կարդանք ու կավարտենք։ Եվ ասում է, ոչ միայն հասկանաք, թե ինչի համար ինքը ձեզ կանչեր, ինչ այդ կոչման հույսը, կանչելու հույսը, ինչի համար Աստված ի վերջո մեզ կանչեր։ Ասեցի, ինքը նպատակներ ունի և ուզում է մեր միջոցով իրականացնել։ Քո միջոցով, հենց քո, դու մի մտածի, որ աստվածաբանական կրթություն չունես, մի մտածի, հոգևոր չգիտեմ ինչեր չես ավարտել, մի մտածի, որ աստվածաշունչը անգիր չգիտես, եթե դու անկեղծ մի անոթ ես աման, Քրիստոսի հետ ճիշտ հարաբերության մեջ, Աստված քեզ կօգտագործի, Աստված քո միջոցով հնես բաներ կանի, որ չի անի աշխարհի ամենաուժեղ աստվածաբանի միջոցով, հավատացեք կանի, դրա վկայությունը մենք ունենք մեր սիրելի առաքյալներին, չորսը ձկնորսներ, մյուսներին չեմ ասում իրենց մասնագիտությունը, և աշխարհ ասում է այս մարդիկ տակն ու վրա արեցին, կայսրությունները քանդվեցին, որովհետև այս 4-ը կամ 11-ը, 12-ը, 13-ը կամ աշակերտները Քրիստոսով լցված Քրիստոսի մարմինն էին և ենթարկվում էին գլխին, և իրար էին ենթարկվում, իրար էին հավատարիմ, իրար հետ միաբան էին, իրար օգնող էին, իրար հետ աղոթող էին, իրար մխիթարող էին, իրար հետ սուրբ գիրքը կարդում էին, իրար հետ քննում էին, գրքերը քննում էին, տեսնելու ինչ է իրենց Աստված ասում, և եկեղեցին զորանում էր սիրելիներ, ունեին միևնույն հավատքը, աղոթք էին անում տաճարում, աղոթք էին անում ժողովարանում, աղոթք էին անում տներում, և այդ եկեղեցին նաև հաղորդություն էր գնում ստանում, այսօրվա մեր պատարակը, այս բաները այսօր մենք պիտի ավելի նորովի ապրենք, որպեսի Քրիստոսի մարմինը Աստված ուզում է առողջ տեսնի, Աստված ուզում է զորեղ տեսնի։ Էլի եմ ասում, մի վախեցեք սիրելիներ, այն վախը, որ Պետրոս առաքյալը ունեցավ, երբ որ Հիսուսին տանում էին խաչելու և ուրացավ, այդ վախը փոխարկվեց զորության, երբ որ Սուրբ Հոգին եկավ, լցվեց իրենց մեջ։ Այսօր Սուրբ Հոգու մասին ես հենց այնպես չասեցի, Սուրբ Հոգին մեր մեջ է, և մենք զորություն ունենք Աստծո առած, և այդ զորությունը մենք պիտի կիրառենք։ Ես հիշում եմ, Վարդան եղբայրն է այստեղ նստած է Իջևանից, և հիշում եմ տարիներ առաջ, երբ որ մենք գնում էինք Իջևան, նեղություններ կար, դժվարություն կար, լույս չունեինք, բայց մենք մոմի լույսի տակ նստում կարդում էինք այդ ծարավը, այսօր այդքան ծարավը չկա, այսօր էլեկտրականության վառ լույսեր կան, բայց գիրքը քիչ են կարդում, մենք հացի
դժվարություն կար, բայց այն մի հացը մենք սիրով կտրում ենք, բայց ոտքով հասնում ենք գյուղերը։ Հիշում ես։ Հասնում ենք է ոտքով սարերով գնում ենք այդպես։ Քրիստոսի զորությունը եկել էր մեր մեջ։ Ինչ եղավ սիրելիներ։ Կամաց-կամաց հեղգացանք, կամաց-կամաց թուլացանք։ Ինչից ամեն օր մենք պետք է Քրիստոսի հետ հարաբերության, փոխհարաբերության մեջ լինենք։ Աղոթքով, Սուրբ Գիրքը կարդալով, Աստծու Սուրբ Հոգին խնդրելով, որպեսզի մեզ առաջնորդի։ Բայց երբեմն մենք նայեցինք, այսպես մեր իրար տկարությունների, այսպես մեր մարդկային ձգտումներին, տարբեր բաների եւ թուլություն եկավ։ Բայց այսօր Աստված ինձանից սկսած ասում է, վեր կացեք, դուք որ մեռացեք, վեր կացեք եւ Քրիստոսը պիտի ձեզ կենթանացնի ու զորացնի։ Եվ հիշեք, որ ձեր մեջ, յուրաքանչյուրիզ մեջ կա Սուրբ Հոգին։ Եվ Սուրբ Հոգին զորության հոգի է, կյանքի հոգի է, սիրելիներ։ Եվ առաքյալը շատ ուզում է, որպեսզի մենք այս բաները հասկանանք, որպեսզի կարողանանք ճիշտ ապրել, որպեսզի էգոիստ քրիստոնյաներ չլինենք, այլ աստվածահաճո, Աստծո կամքը կատարող քրիստոնյաներ։ Եվ ասում է, ես ուզում եմ, աղոթում եմ, որ դուք իմանաք, թե ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեր հավատացյալներից նկատմամբ, իր հզոր ուժի գործադրությամբ, հզոր ուժի գործադրությամբ, Սուրբ Հոգին հզոր ուժի գործադրություն է բերում մեր մեջ, սիրելիներ։ Վեր կաց, ասա, Տեր, ես պիտի անեմ քո ասածը։ Եվ արա, իմ կյանքում եղել ա, սիրելիներ, հենց վախեր եմ ունեցել, վախերով ուզեցել եմ անել, ես պարտություն եմ կրել, ուզեցել եմ անեմ Աստծո խոսքը, հուսով եմ հասկացաք ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ կատարել Աստծո խոսքը, բայց վախեր եմ ունենում, բան Տերն ասում է, մի վախեցի, ես քեզ հետ եմ, գործիր իմ ասածը, անգամ մի բաժակ ջուր այսենց մեկին կտաս, իմ անունով գործի, զորությամբ գործի, համարձակությամբ գործի, այն ինչ որ ես քեզ ասում եմ, արա, երբեք վատ բան չի, չար բան չի, ավետարանը գնա քարոզի, գնա վկայի, մի վախեցիր, տեղ մի տվեք վախերին, տեղ մի տվեք կասկածներին, վստահեք, որ Տերը ձեր կողքին է, առավել եւս մեր մեջ, մեր սրտերի մեջ, մեր մարմինների մեջ, նրա կարող զորությունը, որ գործադրում է Սուրբ Հոգին մեր մեջ, գործում է, մղում է մեզ, սիրելիներ, բայց մենք երբեմն փախչում ենք մեր սիրելի Հովնանի նման, գնում ենք նավի մեջ, քնում ենք, փոթորիկներ են մեր կողմը, աշխարհը փոթորկի մեջ ա, մենք քնած ենք, ինչ լավ ա, մեր հարմարավետության մեջ դուրս պիտի գանք, սիրելիներ, դուրս գանք, եւ Տերը ասում է, ես ձեզ հետ եմ, որ նա գործադրեց Քրիստոսի մեջ այն զորությունը, որ Աստված գործադրեց Քրիստոսի մեջ, երբ նրան մեռելներից հարություն տվեց եւ իր աշ կողմում նստեցրեց երկնային տեղերում, այդ զորությունը Քրիստոսին հարություն տվող մեր մեջ բերում է Աստված։ Դեր համար ասում է, դու որ մեռած ես, կամնիր, եւ Քրիստոսը քեզ պիտի լուսավորի։ Ամեն։ Թող տիրոջ մարմինը իրոք զորավոր լինի, սիրելիներ, այդ մարմինը մենք ենք, մենք միշտ գլխի հետ կապված լինենք Քրիստոսի հետ, մենք միշտ որպես Քրիստոսի մարմնի անդամներ իրար հետ սիրով կապված լինենք, անգամ եթե կտեսնեմ, անգամ Հովհանես Առաքյալը ասում է, եթե տեսնես եղբայրդ մեղք գործեց, դու մի մտածի, որ դու ինչ-որ մեկն ես, որ ավելի լավն ես, եթե այդ մեղքը չես գործի։ Ասում է, գնա, եթե մահացու մեղք չի, աղոտ քար այդ եղբորդ համար։ Այսենց սեր պիտի լինի մեր մեջ, սիրելիներ։ Ոչ թե գնամ, ասեմ, Վարդան ջան, հլա բամբասեմ, ասեմ, հլա տես, այն ինչ մեղք գործում է, այլ գնամ այդ եղբոր համար, այդ քրոջ համար աղոտ կանեմ։ Այդ սերը պիտի թագավորի մեր մեջ, սիրելիներ, որպեսզի աշխարհը իմանա, որ մենք Քրիստոսինն ենք։ Ավարտում եմ կարդալով Շնորհք Պատրիարքի, այսպես ուղերձ ասեմ, որովհետև ինքը շատ կարևորել է եկեղեցու անդամ լինելու դերը։ Այն օրը ես ցավոք նայեցի հեռուստատեսության մի հայ երիտասարդի, զորով մի քանի հոգի համոզում են, որ հայ առաքելական եկեղեցին ճիշտ է։ Այն ինչ համոզելու կարիք չկա,
ճշմարտությունա դա, ով ընդունում է, ընդունում, ով չի ընդունում, այո։ Ինչի՞ պետք է այդ 2000 տարվա եկեղեցին, որի հիմնադիրը Քրիստոսն է, որի հիմքը առաքյալներ են, ես նստեմ հայ մարդուն, ուրիշ բանա նստեմ ադրբեջանցուն բացատրեմ, չգիտեմ, այն պարսիկին բացատրեմ, բայց հայ մարդուն նստում ես բացատրում ես, որ 2000 տարվա եկեղեցին ճիշտ եկեղեցի է։ Ինքն էլ իբր թե չի ուզում հավատա դրան։ Սա մեր ազգային ողբերգությունն է։ Այո, մեղասու։ Իսկ ովքեր են համարվում, գրում է շնորհք արքեպիսկոպոսը, ուղադավան եկեղեցու անդամներ։ Լսենք իրան։ Պետք է ասել, որ եկեղեցու անդամներն էլ, գրում է պատրիարքը, բոլորն էլ հավասար աստիճանով անդամ չեն, այլ մեկը ավելի, մեկը պակաս կատարելությամբ։ Այստեղից էլ բխում է եկեղեցու անդամների խմբերի բաժանելու սովորությունը։ Եկեղեցում կան առողջ, հիվանդ և մեռած անդամներ։ Առողջ անդամներն են նրանք, ովքեր մկրտված լինելով պահում են իրենց որդեգրության շնորհը և կենթանի հաղորդակցության մեջ են եկեղեցու հավիտենական գլխի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ սուրբ հաղորդությամբ, աղոթասիրությամբ, պատվիրանապահությամբ, բարեպաշտությամբ, աստվածասիրությամբ և մարդասիրությամբ։ Ուրեմն եկեղեցու մեջ են անդամը, որ այսպես է, նա առողջ անդամ է։ Եվ սրանք ընդհանուր իմաստով այսպիսի մարդիկ եկեղեցու մեջ, ովքեր այսպես ապրում են, ավետարանական բացատրությամբ կոչվում են սուրբեր կամ արդարացած հոգիներ, որոնք եթե մինչև իսկ անակնկալ կերպով ընկնեն մեղքի մեջ կամ փորձության մեջ, անմիջապես այդտեղից դուրս են գալիս զղջումով և ապաշխարությամբ։ Սա առողջ անդամի նկարագիրն է, որ պատրիարքը մեզ փոխանցել է։ Երկրորդը հիվանդ անդամներն են, եկեղեցու հիվանդ անդամները նրանք են, ովքեր ունեն ուղղափառ հավատք, թեև եկեղեցի են գնում, սակայն մոլորությունների և մեղքերի մեջ են ապրում։ Եվ եթե շարունակեն մեղանչական այդ կյանքը, ապա դատապարտված են մեռնելու։ Իսկ եթե զգաստանան, ապաշխարեն ու դարձի գան, ապա կվերածվեն առողջ անդամների։ Եվ երրորդը, մեռած անդամները, մեռած են այն անդամները, ովքեր թեև մկրտվել են, պսակվել են եկեղեցում, սակայն ըմբոստությամբ, անհավատությամբ, մեղքով և անտարբերությամբ մերկացել են Աստծո սրբարար շնորից, հետևաբար կենթանի և մնայուն հաղորդակցության մեջ չեն Քրիստոսի հետ, հավատով, աստվածասիրությամբ և եղբայրասիրությամբ։ Եվ եթե սրանք թեև մեռյալ կամ չորացած ճյուղեր են եկեղեցու ծառի վրա, բայց քանի դեռ չեն կտրվել և չեն նետվել պաշտոնապես, մնում են եկեղեցու մարմնի վրա և կազմում նրա ձևական մասը։ Հիսուս չի ուզում, որ իր եկեղեցու մեջ լինեն հիվանդ կամ մեռած անդամներ։ Եթե հիվանդ ենք, եթե սխալներ ունենք և հավանաբար կունենանք, ինձանից սկսած, որ ասեցի ամենաանպիտանն եմ, մեղքեր կունենանք, սխալներ կունենանք, հենց այսօր աղաղակենք ու ասենք, Տեր, մեղա, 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 ողորմիր ինձ բազմամեղիս, ողորմիր ինձ և ներիր ինձ, բժշկիր իմ անձը, Տեր Հիսուս Քրիստոս, խնդրենք, որ Սուրբ Հոգին մեզ բժշկի, ազատագրիր իմ անձը, ինձ զորությունը լցրու իմ մեջ, Տեր, որ ես կարողանամ հաղթել մեղքին, հաղթել աշխարհասիրությանը, հաղթել չարի բերած մտքերին, Քրիստոս Հիսուսի զորությամբ, թող Աստված ամենքից լցնի, լիացնի, նամանավանդ մեղքերից ազատագրվելու և սրբության կյանքով Քրիստոսի ավետարանը ապրելու, վկայելու, քարոզելու մեր շրջապատի մեջ և ուր որ Աստված մեզ տանի, շնոր և ողորմություն երկարի, փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։